Բարև ձեզ։ Ես պարտավոր եմ իմ բոլոր ելույթները կառուցել ընդունված չափանիշներին հարիր, հաշվի առնել, թե պաշտոնական խոսքը ինչպես ընդունվի ամենատարբեր լսարաններում, որպեսզի մեկին ուղղված միտքը անուղղակիորեն չվիրավորի մեկ ուրիշին։ Պարտավոր եմ հաշվի առնել առողակարգային բոլոր նրբությունները։ Ըստ կարգի ես պետք է այսօր այսպես սկսեի իմ խոսքը. Ողջունում եմ երկրապահ կամավորականների միության 9-րդ համագումարի պատվիրակներին և հյուրերին։ Բայց այսպես չեմ վարվի, որովհետև գրեթե 25 տարվա համատեղ ուղին ինձ ստիպում է այլ կերպ խոսել և ասել. Տղերք, բարով տեսանք։ Վազգենն ասում էր, երկրապահների ամենամեծ ձեռքբերումներից մեկը, եթե ոչ ամենամեծ ձեռքբերումը այն էր, որ նա իր մարմնով, իր արյամբ ծածկեց հանրապետության սահմանները և իր արյունով հնարավորություն տվեց, որ երկրում բանակ ստեղծվի։ Անսխալ էր ասում Վազգենը, այո, երկրապահը սահմանապահ չէր, երկրապահը հենց հայրենիքի սահմանն էր։ Երկրապահը ծնող էր, որ իր թևերը փռեց կրակների վրա, իր մարմնով ծածկեց արհավիրքը, մինչև մեծանա ու կազմավորվի զավակը, հայոց երիտասարդ բանակը։ Սեպտեմբերի 21-ին այդ բանակը հասուն երիտասարդի կեցվածքով խրոխտ անցնում էր Հանրապետության հրապարակով։ Ձեր շնորհիվ էր անցնում, տղերք, մեր բոլոր տղաների շնորհիվ էր անցնում ու մեր ժողովրդի, նրա պայքարի, զրկանքների ու ոգու ամրության շնորհիվ էր անցնում։ Փառք ու պատիվ բոլորին, նաև նրանց, ովքեր այսօր այստեղ չեն, և իհարկե տղերքին, որ ընկան մարտում, բայց շարունակում են սերունդներ ոտքի կանգնեցնել իրենց ոգով ու իրենց օրինակով։ Փառք նրանց հիշատակին, փառք մեր ամրության առանցքը նորոգողներին։ Այդ առանցքը կերտված է այն նյութից, որից հունցված է հայի տեսակը, հայի արժեհամակարգը։ Այդ առանցքը սկիզբ է առնում պատմության խորքում։ Հայ ժողովրդի համար ճակատագրական պահերին կենաց ու մահվան մարտահրավերների առջև կրկին ու կրկին զրնգացել է հայկական լայնալիճը, ու այդ զրնգոցի կանչը արթնացրել է հայկական ըմբոստ ու պատվախնդիր ոգեկերտվածքը կրողներին։ Ամենախաղաղ մասնագիտության տերը, ամենախաղաղ աշխատանք կատարող հայորդին այդ կանչով մի գիշերվա մեջ ուսուցչից, գյուղացուց, լրագրողից, տրակտորիստից ու մշակից դառնում է ռազմիկ ու քաջակորով սպարապետ, դառնում է աննկուն ու երկաթյա կամք ու ելնում թշնամու դեմ։ Այսպես է եղել հայոց ձորից մինչև Շուշի, Ավարայրից Սարդարապատ, Վասպուրականից Բաշապարան ու Քարվաճար։ Այսպես է լինելու և Գալիք դարերում, թե ոսոխի վերահաս սուրը կրկին մթանգնի հայոց երկինքը։ Նախորդ դարավերջին աշխարհը կրկին ականատես եղավ հայի փոխակերպմանը, այս անգամ հառնելով որպես երկիրը պահող կամավորականություն։ Երբ հայ կամավորին զարմացած հարցնում էին, թե 5 երեխա ունես, ինչպես ես պատերազմ գնում, նրա պատասխանը չափազանց խոսում էր. 5 երեխա ունեմ,
դրա համար էլ պատերազմ են գնում, որպեսզի անվտանգ երկրում ապրեն։ Հայ երկրապահի բռունցքը փշրեց Թշնամու շարասյունների ողնաշարն ու ծնկած հակառակորդին խաղաղություն պարտադրեց։ Երկրապահ կամավորականի ոգին ու պատերազմի դաշտում կրած հմտությունը դարձան հայոց բանակ։ Մարտի դաշտում ընկած քաջերի հերոսությունը դարձավ հայրենասիրության դաս հազարավոր մանուկների համար, որ կրթվում են ու դեռ պետք է կրթվեն հայոց դպրոցներում։ Երկրապահների մարտական եղբայրությունը դարձավ սոցիալական համաձայնության այն խարիսը, որին պետք է ձեռ մեկներ մեր հասարակությունը փորձության պահերին։ Իսկ դրանք քիչ չէին անցած երկու տասնամյակում։ Դի ձեռ մեկներ նաև պարակտման անդուդին եզրին կանգնած ժողովուրդը, որը հենվելով արժեքների անխախտ այդ առանցքի վրա դի հաղթահարեր բաժանարար գծերն ու վերագտներ զարգացման ուղին։ Երկրապահը դարձավ տուն, դարձավ խաղաղ իր աշխատանքին, իր գրչին ու բահին։ Որպես դասախոս կանգնեց իր լքած լսարանի առջև ու որպես ուսանող նստեց լսարանի աթոռին։ Ստանձնեց երկրի ղեկն ու վարեց իր թողած տրակտորը։ Եվ այսօր փոքրամարմին, համեստ, ոչ այնքան բարձրահասակ, մազերի մեջ արդեն նշմարվող սպիտակով իր բանուգործին լծված շինականին Պաուշի հերու գյուղերում տեսնելով դժվար է հավատալ, որ դիմացը կանգնած է մարդ, ումից սարսափել է հակառակորդը արցախյան պատերազմի տարիներին։ Երկրապահը մասնակցեց նաև բանակաշինության դժվարին գործին, իր փորձն ու վստահությունը փոխանցելով երիտասարդ զինվորին ու հրամանատարին։ Լծվեց ու ողջ ժողովրդին լծրեց իր սպարապետի վստահությամբ, որ 21-րդ դարի սկզբում ձևավորվելու է հայի մի տեսակ, որն իր ազգային գաղափարախոսության կրողն է լինելու, զերծ թերարժեքության մտավախությունից, համարձակ, լիասիրտ, թիկունքին արժանապատիվ պատմություն, առջևում տարածություն։ Եվ իր առջևում բազում դարեր ունեցող ժողովուրդը պիտի դեռ երկար հիշի հայ երկրապահի իմաստնությունը հենց նրա իսկ խոսքերով. Երկրապահը նախկին չի լինում, ու եթե պահանջվի հայրենիքի համար, մենք ու մեր ընկերները պատրաստ ենք կրկին համազգեստ հակնելու։ Տա Աստված, Մանրեջան, որ դրա անհրաժեշտությունը չլինի։ Սիրելի երկրապահներ, չլինելով քաղաքական կազմակերպություն, երկրապահը մեզանում ունեցել է և ունի հասարակական և նույնիսկ քաղաքական կշիռ ու դեր։ Չթաքցնենք, երկրապահի նկատմամբ մեզանում եղել են նաև հակասական գնահատականներ։ Պատերազմից վերադարձած մարդու համար բոլոր ժամանակներում եղել են լուրջ խնդիրներ կապված խաղաղ պայմաններին հարմարվելու, չհարմարվելու, նոր իրավիճակում իր տեղն ու դերը գտնելու հետ։ Այդ խնդիրները և հոգեբանական են, և սոցիալական, և հասարակական։ Այսօր տարիների փորձն աչքի առաջ ունենալով կարող ենք փաստել, որ երկրապահին մեծ հաշվով հաջողվել է լուծել այդ խնդիրը։ Ավելին, երկրապահը միշտ գտնվել է հայրենիքի զինվորի արժանի բարձրության վրա։ Երկրապահ կամավորականների միության հասարակական ու քաղաքական վարկը մեզանում զգալի դրական ազդեցություն է ունեցել և այսօր էլ ունի։ Նաև նրա քաղաքացիական կեցվածքով է պայմանավորվել մեր երկրի մթնոլորտը։ Իդեմս երկրապահի, այսօր մենք գործ ունենք պետության ու ժողովրդի ճակատագրով մտահոգ կազմակերպության հետ, որ զերծ է պատեհապաշտությունից և բոլոր առանցքային հարցերում ունեցել է
եւ ունի հստակ սկզբունքային դիրքորոշում։ Այս դահլիճում նստած են մարդիկ, ովքեր վտանգի պահին չեն երկնչել, ում համար Հայաստանն ու Արցախը վեր են քաղաքականությունից եւ ամեն ինչից։ Կրկնում եմ, ամեն ինչից։ Ձեզնից շատերը իմ մարտական ընկերներն են եւ ես հպարտ եմ դրա համար։ Բայց հաղթանակով ոչ թե ավարտվեց, այլ նորովի սկսվեց մի ուրիշ գործ՝ ազատ ու արդար Հայաստանի կառուցումը։ Այսօր մեր երկրում տեղի են ունենում գործընթացներ, որոնք դրականորեն են փոխելու մեր երկրի դեմքը։ Նրան հաղորդելու են 21-րդ դարի քաղաքակրթությանը վայել նկարագիր։ Սա ժամանակի հրամայականն է եւ Հայաստանը զարգացման այլ ճանապարհ չունի։ Սա մեծ ու դժվարին գործ է, բայց մենք անելու ենք։ Անելու ենք ուսուսի տված միասին եւ հաղթելու ենք։ Հայաստանը մտնում է զարգացման նոր հուն։ Մենք կերտում ենք նոր երկիր, նոր հասարակություն եւ նոր քաղաքացի։ Կարգապահություն եւ ազատություն, կարգու կանոն եւ ժողովրդավարություն։ Սրանք փոխադարձաբար լրացնում եւ պայմանավորում են միմյանց։ Հայաստանի քաղաքացին լինելու է այնքան ազատ, որքան օրինապահ է։ Մեր հասարակության գրեթե բոլոր շերտերը պահանջում են ազատ ու արդար երկիր, պահանջում են իրավական պետություն ոչ թե ապագայում, այլ այսօր եւ այստեղ, եւ նրանք ճիշտ են։ Մեզանում ինչ խոսք, կան սեփական հնարավորությունները գերագնահատողներ, ովքեր ուղղակի շահարկում են դժվարությունները, կան նաև անհամբերներ ու կասկածամիտներ, ում հավատը սասանվել է, որովհետև բախվել են անարդարության հետ, բախվել են ապօրինությունների հետ։ Պետք է շարունակենք փոխել, նորոգելով հավատը։ Հավատ սեփական ուժերի, հայրենի պետության ու հայոց ապագայի հանդեպ։ Երկիրը փոխվում է օրորի։ Բազմաթիվ բացասական երևույթներ, որ սովորական էին 3, այսօր արդեն բացառված են։ Առանձին բացասական երևույթները խորացել են, նաև առաջացել են նորերը։ Փոփոխություններն առաջին հերթին դրանք բացառելու ուղղությամբ ենք տանելու։ Մենք գնում ենք Հայաստանը համակողմանիորեն արդիականացնելու ճանապարհով։ Արդիականացումը վերաբերում է թե մեր քաղաքական ու իրավական համակարգին, թե արդյունաբերությանը, թե գիտությանն ու կրթությանը։ Մենք պետք է դառնանք ժամանակակից ազգ, որ մրցունակ է եւ պատրաստ է դիմակայել պատմական պահի մարտահրավերներին։ Հայաստանը հաղթանակած մարդկանց երկիր է։ Այն չի կարող լինել աղքատ կամ հետամնաց։ Հաղթանակած մարդկանց երկրում չի կարող ոտնահարվել մարդու արժանապատվությունը։ Մեր աչքի առաջ աշխարհում գրեթե ազգ չմնաց, որ ոտքի չկանգներ իր արժանապատվության համար։ Մենք առաջիններից էինք ու պարտավոր ենք ավելի արագ արդյունքներ գրանցել։ Հարգելի երկրապահներ, այս դահլիճը լավագույնս է մարմնավորում մարդկային ու ազգային արժանապատվությունը։ Դուք դրանով զինված մարդի եք գնացել։ Դուք դրանով ապրում եք։ Մենք կառուցում ենք Հայաստան, որ պիտի մարմնավորի մեր մարդկային ու ազգային արժանապատվությունը։ Վարկյան անգամ չեմ կասկածում, որ ստացվելու է։ Պետք է հավատանք, որ ստացվի։ Պետք է հավատանք, որ շարունակենք փոխել։ Պինդ եղեք, տղերք ջան, հաջողություն ձեզ։